Բարեկամներ, ԲԱՑ ՍԵՆՅԱԿԸ սիրով ողջունում է իր հեռուստադիտողին։ Իհարկե, մենք արդեն հասցրել ենք բացել մեր դռները ու ձեզ յով հրավիրել ներս։ Ուստի ես եւ Էդգարը ասում ենք ձեզ՝ Բարի լույս։ Այո, բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողն է, շատ ուրախ ենք, որ սկսել ձեզ հետ եւ ցանկանում ենք, որ այսօր բոլոր հոգսերը մի կողմ փորձեք դնեք։ Իհարկե, բոլոր հոգսերը միշտ մարդու կյանքում զբաղվում են մեզտեղ, բայց փորձեք այն հոգսերը, որ իսկապես կարող են կողմ դնել, դնել մի կողմ եւ փորձել վայելել կյանքը, եւ այսօր գոնե մի լուսավոր կետ գտնելով ամեջ, եւ հենց այդ կետով էլ կետը մեծացնելու ուրախացնել ձեզ ինքներդ։ Ահա, այ Էդգար, եթե օրինակ այսպեսի մի հարց եմ ուզում տալ, էլի կարելի է իհարկե։ Այո, իհարկե կարելի է։ Եթե դու ստրեսային վիճակում ես գտնում, առավոտյան ինչ որ վատ տրամադրությամբ ես արթնացել, կապչունին դա երազի հետ է կապված, թե առհասարակ, ու ուզում ես, որ դա հանկարծ չանցնի դիմացինին, ինչ ես դու անում, դրա համար դու ինքդ քեզ տրամադրում ես, որպեսզի լավ տրամադրություն ունենաս, թե փորձում ես խուսափել այդ ստրեսային իրավիճակից ու ինքդ փորձել դիմացինին, ասենք, ժպիտով վերաբերել, կապչունին, որ դու դրա տրամադրությունը սակայն եմ վերաբերվում այն հանգամանքին, երբ որ մարդիկ իրենց վատ տրամադրություն փոխանցում են դիմացինին, դա իրականում շատ դեղ երևույթ է, հատկապես մարդը գուցե հենց ունեցել է նույն բացասական տրամադրությունը եւ ինչ որ բան արել է, հաղթարել է եւ հիմա նա ունի լավ տրամադրություն եւ նա ինչ որ հազիվ հաղթարած վիճակով դուրս է եկել եւ դու նրան փոխանցում ես քո վատ տրամադրությունը, ամեն դեպքում կան բազմաթիվ միջոցներ, որ կարելի է փոխել անձնական տրամադրությունը եւ եթե անգամ դու չես կարողանում հաղթարել ինքդ քեզ, պետք չէ դիմացին այդ ազդեցությունը թողնել։ Իդեպ կա ստրեսային երկու խումբ ստրեստանողների հետ կապված, ոմանք իրենց ստրեսային վիճակը փոխանցում են դիմացինին, իսկ ոմանք էլ փորձում են դիմացինին հակառակ իրենց ստրեսային տրամադրության փորձում են լավ տրամադրություն փոխանցել։ Փաստորեն երևի թե դու պատկանում ես երկրորդ տարբերակին։ Ամեն դեպքում, եթե երկրորդ տարբերակին չեմ պատկանում, շատ եմ ուզում անպայման մտնել երկրորդ տարբերակի մեջ, որովհետև գնահատում եմ, որ շատ վատ է նախքին տարբերակ, առաջին տարբերակ։ Իդեպ փորձարկում են գիտնականները կատարել, վերցրել են 40 Դա էգոյ, դա հասկանում ես, էգոիզմի կնես, էգոիզմի մեջ դրսևորվում է, այսինքն ցայտուն դրսևորվում է, երբ որ դու ունես վատ տրամադրություն եւ բոլորին ուզում ես քո այդ ազդեցության տակ գցել։ Եվ մարդիկ կան, որ անգամ գուցե դրանից հաճույք ստանան։ Իդեպ կան մարդիկ, Էդգար, որ ունեն վատ տրամադրություն, սակայն նրանց կարելի է դա անգամ չնկատել, որ ունեն վատ տրամադրություն, որովհետև նրանք վատ տրամադրություն ունենալով հանդերձ այնքան ուրախ ու կենսախին են իրենց բան, որ դիմացինը երբեք չէլ կրահի։ Քո նման նկատի ունես։ Այո։ Այո։ Դեռ ոնց ասեմ։ Այս բանի գովազներ մեր եթերում։ Մարատին գովազդ եք մեծ էսել է Էդգար։ Իդեպ չէ, խոսքս իմ մասին չէր, այլ առհասարակ է։ Ոչ թե գովազդ, այլ ասեմ, որ իսկապես ես գովազդեցի քեզ, բարեկամներ, տեսնում եք, չէ՞։ Բա հիմա երևի թե ժամանակն է, որ ես ձեզ համար հատուկ երաշտություն հնչեցնեմ, որովհետև ընթացքում խոսելու բան ունեմ, էլի Էդգարի։ Այո։ Երաշտություն մեր եթերում։ Բարեկամներ, շարժվում ենք առաջ։ Ես եւ Էդգարը հիմա մի հետաքրքիր թեմա ենք քննարկելու։ Իդեպ ռուս գրող, մեծանուն գրող Անտոն Չեխովը 100 տարի առաջ դեռ նամակ է գրել իր եղբորը։ Ինչու եմ հենց խոսում այս նամակի մասին, կարծում եք հետաքրքիր չէ, հաստատ այդպես չէ։ Հիմա լսեք, նրա եղբայրը եղել է նկարիչ, սակայն նա չարաշահում էր խմիչքի չափաբաժինը եւ մի խոսքով տարապում էր հարբեցողությամբ։ Ու նա այդպիսով մեծանուն այդպիսի տաղանդը, որը հրաշալի նկարներ էր կարողանում նկարել, կարելի ասել կորչում է, չէ՞, տաղանդն է մարում։ Նկարիչները չնեղանան, նկարիչների մոտ հատուկ է ավել շատ խմիչքի նկատմամբ սերը։ Տեսում են նայած։ Որոշ, այո։ Որոշ առումներ, նկարիչներ կան, որ ընդհանրապես չեն օգտվում։ Այո, գիտեմ։ Վերջերս մի նկարիչ հետ էի խոսում, որ նշում էր, ասում էր, այ կոնկրետ այս նկարիչն շատ խմում են, այս մարդիկ չեն խմում, բայց ասում եմ, հակում եք այն նկարիչների մասին, ովքեր կոնկրետ հիմա Անտոն Չեխովի եղբոր մասին են խոսում, եւ այ որ խմում էր Անտոն Չեխովը, նրան 8 խորհուրդներ է ըղել, եւ հիմա հերթով մենք կարդանք այդ խորհուրդները, որ ասում էր, թե ինչպես պետք է լինի դաստիարակված մարդը, նախ դաստիարակում էր եղբորը իր այս խրատներով։ Ներկայացու առաջինը։ Սիրո ներկայացնում եմ առաջինը։ Նրանք հարգում են մարդու անձը, այդ իսկ պատճառով միշտ հանդուրժող են։ Փափուկ, քաղաքավարի, զիջող, նրանք չեն աղմուկում մուրճի կամ կորած ծամոնի պատճառով։ Մեկի հետ ապրելիս չեն պարտավորեցնում, իսկ հեռանալիս չեն ասում՝ «Ձեզ հետ ապրել հնարավոր չէ»։ Նրանք ներում են և աղմուկը, և ցուրտը, և չափից դուրս տապակված միսը, և ուրիշների ներկայությունն իրենց բնակարանում։ Իհարկե, եթե խորանանք յուրաքանչյուր բարի մեջ, կա տողատակ, ինչը հրաշալի է, եթե մարդ կարողանում է իրոք իսկապես տիրապետել իր էմոցիաներին, զսպած լինել,
չխոսել ամեն մանր մունր բանի վրա, այ եթե հիմա ամուսիններով եք տանը ու անգամ ձեր կինը ինչ որ բան այնքան լավ չի պատրաստել կամ ուղակի տարված էր հեռուստացույց դիտելով եւ միսը մի փոքր ավելի շատ է խաշվել, քան որ դուք սիրում եք, ապա ինձ թվում է պետք չէ ուղակի խորանալ խնդրի վրա ու այդ օր ուղակի պատերազմ սարքել տանը, պատերազմ ոչ թե իրար ծեծելու առումով, այլ ուղակի թեկուզ էմոցիաների առումով, շերեփով եւ այլն, ես հասկանում եմ քեզ, այո, գիտեմ, եւ կարծում դա նաեւ գալիս է հերաժան իմ հասկացողը ինքերս դա նաեւ գալիս է թե ինչքան են հատկապես ամուսինները սիրում իրար, եթե սերը մեծ է նրա նկատմամբ, ապա շերեփով միմյանց նկատմամբ, այո, շերեփի, բայց փայտի, բայց այո, փայտի շերեփով, որովհետև երկաթնի կարող մի փոքր ավելի ցավոտ լինել, կարծեմ եթե շատ եք նյարդայնացած, ոչինչ, դրանով էլ չէ որ դա հանգստացնում է, չէ որ ինչ-որ բանը շփորտում դա հանգստացնում է։ Էրմեն ջան, կարծում եմ սիրո հանգամանքը այստեղ շատ մեծ է, երբ որ դու քո դիմացինին սիրում ես, երբ որ դու ընդդենք սուրճ ես պատրաստում նրա համար, սուրճը համեղ չէ, նա գիտակցում է որ կարող ես դու ինչ-որ բան այն առաջինես, բայց երբ որ սերը մեծ է, ասում է գիտես սիրելիս, այնքան համեղ է իր պատրաստել ճաշը, այնքան համեղ է, եւ դա այո, եւ դա անգամ խրախուսում է, գիտես, անգամ կարող է դիմացինը հասկանալ որ դու այնքան ճիշտ ես, բայց դա նա շոյում է եւ նա ավելի պարտավորված չէ, որ նույն սուրճը ինքն է խմում եւ նա պարտավորված է լինում հաջորդ անգամ ավելի լավը պատրաստել։ Այսինքն եթե գիտխում եք, կարող է հանգիստ պատրաստել մալատիվ։ Լավ։ Ես չեմ ուրանում ամենակարևոր շերեփների մասին։ Այո, շերեփները ավելի կարևոր են, կարա։ Շատ կարևոր է։ Այո։ Ուրեմն սիրո նոր տարբերակ շերեփով, գիտեք այդ մասին։ Այո, շերեփով։ Ուրեմն երկրորդը, նրանք, այսինքն չմոռանանք ինչի մասին է խոսքը, դաստիարակված մարդիկ։ Նրանք լի են կարեկցանքով ոչ միայն աղքատների եւ կատուների նկատմամբ։ Նրանց ոգին ցավում է նաեւ այն բաների համար, ինչը չի երևում սովորական հայացքով։ Շատ լավ էր ասված։ Նրանք նաև վերադարձնում են պարտականությունը, այսինքն ինչ է նշան, հարգում են ուրիշի պարտականությունները, այսինքն վերադարձնում են պարտքը, եթե անգամ դուք կապչուրի ձեզ համար շատ մտերիմ մարդուց վերցրել եք պարտքով որևէ իր կապչուրին, դա մի մեկ բաժակ է, թե ընդամենը մեկ լուցկի, ապա հարգելով նրա սեփականությունը ուղղակի վերադարձրեք, դուք այդպիսով ավելի լավ տպավորություն կթողնեք նաև հարգանքի տեղը։ Սա ես կարծում եմ հենց դիպուկ է հատուկ հարբեցողների նկատմամբ, որովհետև հարբեցողները սիրում են, չէ՞, ահա։ Այո, քանի որ նրանց գումարը շատ է ծախսում եւ ամբողջ գումարը գնում է հենց հարբեցողությանը, հատկապես նրանք կարող են այսպես վարվել ուշի դիմացի գույքի նկատմամբ, սեփականության նկատմամբ։ Այո։ Չորրորդ, նրանք անկեղծ են, դաստիարակված մարդիկ անկեղծ են եւ ստից վախենում են ինչպես կրակից։ Չեն ստում նույնիսկ ամենաչնչին բաներում։ Սուտը վիրավորական է ասողի համար եւ ասողին ստորացնում են նրա աչքերում։ Նրանք իրենց չեն ցուցադրում։ Դրսում այնպիսին են, ինչպես տանը։ Փոքր եղբայրների աչքին թոս չեն փչում։ Նրանք քիչ են խոսում եւ չեն սկսում անկեղծանալ, քանի դեռ իրենց չեն խնդրում։ Հարգելով ուրիշի ականջները հաճախ լռում են։ Ես կարծում եմ նաեւ հրաշալի խորհուրդներ, բայց նաեւ կարելի է միջվել։ Այո, Էռնի ջան, ինչ ես կարծում։ Լավ, փոքրիկ միջում, որից հետո կշարունակենք թերևս ներկայացնել հետաքրքիր ինձ թվում է ինֆորմացիա հատուկ ձեզ համար, նաեւ խորհրդի տեսքով ինչու ոչ, այո։ Ես մի օր մինյուտ կբերեմ, մենք միասին կարդանք, դրանք կոչվում են 10 թանկարժեք խորհուրդներ, ադամաններ, որոնք ոչ մի լոմաչարժը եւ դրանից վերջին ես երբ որ սակարտացի հիշեցի, երբ որ ասում է հարգելով ուրիշի ականջները հաճախ լռում են, ասում է հաճախ լռիր, որովհետեւ դիմացին մարդը հաճախ ուզում է ուղղակի լուր լինի, որ նրա ականջները բազմապիսի բաներով չլսնես։ Երբեմն մենք ցինում ենք լռել եւ լռություն, բայց երբեմն լռությունը նույնպես խորի մաստ է, ու լռելով դուք կարող եք ստիպել դիմացին էլ ավելի բաց լինել ձեր անձի հանդեպ, քան որ մինչեւ այդ ուղակի խոսքով փորձեք նրան ինչ-որ շեղել, որոշ դխուր դեպքերից իրականում։ Այո, ինչի համար եմ ասում, որովհետեւ հաճախ մարդիկ ուղակի ընդհանրենք, թե կուսեն տանը մարդ աշխատանքից գալիս է, ուղակի ընդհանրենք կարող ուզենալ հանգիստ լինել, բայց դոնթ այնքան խոսես, որ նա հոգնածությունը կրկնապատկվի։ Այո, լրությունը երբեմն շատ կարևոր է։ Այդ դեպքում մենք ուզում ենք լռենք, մենք ընդհանրապես այս ամբողջ ընթացքում մենք լռենք, մինչև հենց մեզ ռեժիսորը ասի ռեք, մենք արդեն կշարունակենք խոսել։ Շատ լավ, հիմա բուժակ մեր եթերում։ Ահա, վերջապես մենք կարող ենք խախտել լռությունը։ Էռնա ջան, խոսեցինք լռությունից։ Այո, կեցես Էդգարի, դեպ դու կարողացար քո խոստումը պահել, ես եւս մենք նստած էինք լուր բարեկամներ խոստացել էինք մինչ այդ որ ընդհանրապես։ Մենք երկու լրակյացներս ոչ մի ձայն չենք ասել։ Այո, մենք հարգում էինք միմյանց ականջները, եւ Չեխովի խորտին էինք հետեւում եւ լուր էինք։ Այո, լուր էինք։ Ու իդեպ այս ընթացքում հետաքրքիր բան հիշեցի, այս խոսքը վաղուց եմ լսել, չեմ հիշում որտեղ եմ ընթերցել, ասում է եթե ամբողջ աշխարհը դու ուզենաս որ լռի, ապա այդ պահին խնդրում եմ վերցրու հեռախոսը, զանգահարիր ինձ, ես կգամ ու խոսք եմ տալիս, ես կլինեմ լուրը։ Եթե այդպիսի մարդիկ են ձեզ անհրաժեշտ ու հարկավոր, որպեսզի լինեն ձեր կողքին ու լինեն լուրը, ապա ժամանակ եւ երնան լուրը։
Ես գավ եմ լուր կնստեմ։ Այո։ Էդկարին ասում է խոսքը սիրած մարդկանց մասին, ես կապ չունեմ այս ամենի հետ։ Դե կարծում դու շատերի կողմից սիրված մարդ ես։ Ճիշտ ես ասում։ Եվ շատերի սիրած անձ ես, այո, հենց։ Ես եմ կարդալ 5-րդ կետը։ Լավ, գնանք դեպի 5-րդը։ Ի դեպ խոսում ենք, եթե ինչ որ մեկը մեզ հենց նոր միացավ, նախ ասում ենք ձեզ բարի առավոտ ու հիշեցնենք, որ խոսում ենք թե Անտոն Չեխովը իր հարբեցող, սակայն հրաշալի նկարող եղբորը ինչ ուղղություններ է տվել, այո։ Հատկապես խոսում ենք դաստիարակված մարդկանց վարքագծի մասին, ինչպես են լինում դաստիարակված մարդիկ։ Ու քանի որ մենք հարգում ենք ձեր դաստիարակված լինելը ու որոշել ենք, որ պիզի մի քանի խորհուրդ մենք եւս ձեզ տանք, ապա խնդրում եմ հետևեք այս խորհուրդներին։ Նրանք իրենց չեն ոչնչացնում, որ ուրիշի մոտ խղճահարություն եւ իրենց օգնելու ցանկություն առաջացնեն։ Չեն նվակում ուրիշների հոգու լարերի վրա, որպեսզի իրենց խղճան եւ ուշադրություն դարձնեն։ Նրանք չեն ասում, ինձ չեն հասկանում։ Ամեն դեպքում մենք հաճախ օգտագործում ենք, չէ՞, երևի այս բառը, ինձ չեն հասկանում, ինձ չհասկացան։ Ինձ թվում է կյանքում թերևս ամենակարևոր արժեքը հասկացված լինելն է։ Երբ օրինակ ինձ անձամբ հարցնում են, ինչն է կարևորը մարդկային շփման ու հարաբերությունների մեջ, ես պատասխանում հասկացված լինելը։ Եթե քեզ չեն հասկանում, ակամայից ամեն ինչ զրոյանում է։ Դու ինչն ես կարևորը մարդկային հարաբերությունների մեջ։ Գիտես, ես զուգահեռ ինչ չեմ մտածում, երբեմն մարդիկ կան, որ չեն ուզում փոխվել։ Կոնկրետ քո մասին չի խոսքը։ Հասկանալի է։ Կոնկրետ մարդիկ կան, որ չեն ուզում փոխվել եւ շատ հաճախ լսում են խորհուրդներ եւ իրենց թվում է, թե իրենց իրականում իրենց չեն հասկանում, բայց շատ մարդիկ հենց սպասում են, որ այդ մարդը փոխվի, տվյալ մարդը լսի այդ խորհուրդը եւ փոխվի, բայց նրանք այսպես կարծես իրենց կղապարում են այդ պատյանի տակ եւ ասում են, ես չեմ, ինձ մարդիկ չեն հասկանում եւ ուզում են մնալ ունեն, չեն ուզում մարդիկ փոխվեն։ Դրա համար այս այդ հաճախ այդ հասկացողությունը կապում իրենց այդ ասոցացման հետ, որ ինչ են հասկանում։ Չհասկացված լինելը երբեմն հենց դրա հետ կապված է։ Հարաբերական է, գուցե։ Այո, որ իրականում իսկապես ամենամեծ ամենամեծ խնդիրն էս մեկն է, չհասկացված լինելը, բայց նաեւ կարծում եմ այդ խնդիրը կա, երբ որ մարդիկ իսկապես մարդիկ հասկանում են դիմացինին, կոնկրետ այն անձին, ով ասում է, ինչ են հասկանում։ Հասկանում են իրականում, բայց կոնկրետ այդ մարդը չի ուզում փոխվել, ինչ որ դիմացին հասկանում են նրանց հենց այնպիսի, ինչպես իրենք ուզում են, որ հասկանան։ Հետաքրքիր տեսակետը, ինձ թվում է նաեւ, որպեսզի դիմացինը հասկանա, որ իրեն հասկանում են, այդ ինձ թվում է այդ ընթացքում ավելի լավ է խոսել նրա հետ։ Այսինքն դիմացինը շատ ավելին է տեսնում։ Դու քեզ թվում է, թե քեզ չեն հասկանում եւ անդադ գաղապարում ես այդ գաղապարի մեջ, որ ինչ են հասկանում, վերջին չեն հասկանում, բայց դիմացինը գուցե շատ լավ հասկանում է եւ ուզում է քեզ այդ վիճակից դուրս բերել, բայց դու ուրիշ ճանապարհ ես ուզում այդ վիճակից դուրս գալու համար։ Գուցե այդպես էլ կա։ Գուցե։ Լավ, շատ բարձրացեցինք, ուրեմն կարթան 6-րդ խորհուրդը։ Չխվի։ Նրանք սին արժեքներ չեն հետապնդում։ Նրանք չեն հետաքրքրում այնպիսի կեղծ ադամանները, ինչպիսիք են հանրահայտ մարդկանց հետ ծառայությունները, գարեջրատներում հայտնի լինելը։ Այսինքն կարևոր փաստ չէ, դու որտեղ ես հայտնի ու քեզ չեն հետաքրքրում, այսպես ասած, ճակերտների մեջ կարևոր անձին, կար քեզ հետաքրքրում է քո սեփական անձը, քո սեփական եսը։ Երբեմն սա իհարկե շատ լավ հատկանիշ է, սակայն ինձ թվում է, եթե ինֆորմացված չես ու տեղյակ չես քո շուրջը կատարվող իրադարձություններից, ապա դու շատ անպաշտպան ես։ Չէ՞։ Այո, բարոյական։ Գնանք առաջ, ընթերցեմ հաջորդ ենթակետը, եթե տաղանդ են ունենում, հարգում են այն տաղանդի համար, զոհում են հանգիստը, կանանց, գինին, սին արժեքները։ Այստեղ շատ կարևոր մի փիլիսոփայություն կա, ապա կարելի է ուղղակի տաղանդի համար ամեն ինչ անել, ոչնչացնել թերևս գուցե շատ-շատ արժեքներ, սակայն ոչ բարիզբունի իմաստով։ Թերևս կարելի է ուղղակի անցնել, շրջանցել դրանց, չէ՞, բայց ոչ ոչնչացնելու հաշվին, հա։ Այո։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Եվ ուզում եմ, որպես մեր սիրելի հեռուստատեսողները զինվեն համբերության, որովհետև 8-րդը շատ երկար է։ Երկար է։ Նրանք իրենց մեջ դաստիարակում են գեղագիտությունը։ Եթե կուզես ընկերս, ես քեզ կօգնեմ։ Այո։ Լավ։ Նրանք իրենց մեջ դաստիարակում են գեղագիտությունը, չեն կարող քնել հակուսներով, նայել փայտոջիլներին, փայտոջիլների պատերին փորած անցքերին, գարշելի օջնչել, քարել թքոտած հատակի վրայով, սմել նավթավարից։ Փորձում են հնարավորինս կրճատել եւ ազնվացնել սեռական բնազդը։ Այդ հարաբերություններում դաստիարակվածներն այնքան խոհանոցային չեն։ Նրանց կանանցից հարկավոր է ոչ թե անկողինը ձյու քրտինքը կամ խելքը, որ դրսևորում է կեղծղիություն ձևացնելու եւ անվերջ ստելու մեջ։ Նրանց հատկապես նկարիչներին անհրաժեշտ է թարմություն, վայելչություն, մարդկություն։ Քայլելիս օղի չեն խմում, պահարանները չեն հոտոտում, քանի որ գիտակցում են, որ խոս չեն։ Խմում են միայն, երբ ազատ են առիթից առիթ։ Ինձ թվում է ոչ միայն նկարիչներ, այլև բոլորին կարելի է սա վերաբերել, որպեսզի վերաբերի։ Չէ, նա որպես այս մարդ էր նամակում, որպես նկարիչ։ Քանի որ նրանց անհրաժեշտ է առողջ հոգի, առողջ մարմնում։ Հրաշալի ասացիք կապես։ Մենս սանա ին կորպորե սանո։ Լատիներենով գրել էր եւ հետո գրել թարգմանությունը։ Առողջ հոգի, առողջ մարմնում։ Այո, առողջ հոգի, առողջ մարմնում։
ես եմ կարծում, որ հրաշալի է, երբ մարդը չի փչացնում իր առօրյան, իսկապես թեկուս էս բարը շատ վատ է հնչում, խոզի պես չի ապրում, սակայն երբեմն անհրաժեշտ է, որպեսզի եթե դուք ձեր հարազատին եք ուղորթում, ինչպես օրինակ եղբորն է, չէ՞, ուղորթում, ամեն դեպքում նմանատիպ խոսքեր, նմանատիպ խորհուրդները շատ-շատ կարևոր են, իսկ մենք յուրաքանչյուրը ասում ենք օրը չփչացնելու մասին եւ սիրելի ռուսայի տողները ուզում եմ ասել, որ եթե գիտակցում եք նաեւ դուք ինքներդ, որ ամենամեծ գանձերից մեկը երկրի վրա դա մեր ժամանակն է, իսկապես իզուր չի ասած, որ ժամանակը փող է, ժամանակը դա մեր ամենամեծ հարստությունն է, որովհետեւ այն շատ արագ գնում է, դուք տարիներ հետո կարծում նաեւ այն մարդիկ, ովքեր արդեն 40-ից 50-ից են առաջ, նրանք կարող են վկայել, որ կյանքը իսկապես վայրկյաների պես է անցնում, եւ գիտես չէ, այդ ժամանակ են կարևորում, այդ ու ասում են ժիզն տոլկ начинается с сорока. Ինչու, որովհետև այդ ժամանակ երևի թե գիտակցում են, որ շատ կարևոր փաստ է, հա։ Եվ դուք իմացեք, որ նաև այսօր ասուկումի ձեզ պարքե եւ մի վատնեք այսօրը, փորձեք այսօր մի լավ բան անել, ենթադրենք երիտասարդները կարող են օգնել տատիկներին փողոց անցնել, կամ այնպիսի բան, որ իսկապես այսօր ձեզ համար դառնա հիշարժան եւ իսկապես արժեքավորված օր լինի ձեզ համար։ Ինձ թվում է նաև արժեքավորի ձեր օրը մեր տեսանյութը, որովհետև այն շատ հետաքրքիր է եւ ինֆորմացիա է իր մեջ պարունակում այս կամ այն բնագավառի հետ կապված։ Հիմա տեսնենք ինչի մասն է խոսքը, խնդրեմ եթերում տեսանյութ։ Բջջային հեռախոս բարեկամ թե թշնամի։ Մի քանի տարի առաջ ձեռքի հեռախոս արտահայտությունը, ինչպես երբեմն անվանում են բջջային հեռախոսը, այնքան էլ ճիշտ չէր։ Այդ հեռախոսը իր հետ կարող էր գրել միայն ուժեղ մարդը, քանի որ այն չափազանց ծանր մարդկոցուն էր։ Ձեռքի հեռախոսները կոշիկի տուփից մեծ էին եւ արժեին հազարավոր դոլարներ։ Այսօր ձեռքի կամ բջջային հեռախոսների թիվը հասնում է մոտ 1 միլիարդ 35 միլիոնի։ Որոշ երկրներում այդպիսի հեռախոսներ ունի քաղաքացիների կեսից ավելին։ Դրանցից շատերը տեղավորվում են ձեռքի ափի մեջ ու երբեմն անվճար են տրվում մարդկանց։ Ավստրալիական մի պարբերագրում ասվում է, այս սարքը գրեթե նույն տարածումն է գտել ինչ հեռուստացույցն ու անհատական համակարգիչը իրար հետ միասին։ Ներկայումս ավելի քան 20 երկրներում բջջային հեռախոսների թիվը գերազանցում է սովորական հեռախոսների թվին։ Մի տնտեսագետի խոսքերով այս սարքը ոչ միայն տեխնիկայի երաշխի, այլև հասարակական երևույթ։ Նյարդայնացնող ձայն ունենալուց բացի ամենուր տարածված այս սարքավորումները պոտենցիալ վտանգ են ներկայացնում մարդկանց համար։ Կանադայում անցկացված մի ուսումնասիրություն ցույց տվեց, որ բջջային հեռախոսից օգտվելով մեքենավարելը նույնքան վտանգավոր է, որքան ալկոհոլի ազդեցության տակ դա անելը։ Վիճաբանությունների առարկա լինելով հանդերձ բջջային հեռախոսը հսկայական ազդեցություն է գործում թե տնտեսության վրա, թե հասարակության։ Իր էլեկտրոնային հրազատների, հեռուստացույցի եւ անհատական համակարգչի նման բջջային հեռախոսը կարող է լինել կամ օգտակար ծառա, կամ պահանջ կոթտեր։ Ուստի բարեկամ կդառնա ձեռքի հեռախոսը թե թշնամի, բարի զբունի իմաստով գտնվում է միայն այն գրողի ձեռքում։ Էրնա Անտոնյան, ԲԱՑ ՍԵՆՅԱԿ։ Բարեկամներ, ԲԱՑ ՍԵՆՅԱԿ-ը շարունակում է իր ընթացքը եւ այժմ արդեն մեզ հետ է մեր գործընկերուհին Լիանան Իսրայելյան, ում եւ սիրով ասում ենք ողջույն։ Ողջույն Լիանա, դու հայտնվեցիր նորից։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, դուք լավ լինեք։ Այո, քո հայտնվելով բերում ես դու պոզիտիվ գարնանային, այսպես ասած։ Շունչ, չէ՞։ Այո, շունչ։ Այո, ես գիտեի, որ դու այդ բառն ես փնտրում այդ կար։ Այո, այո, այո։ Լիանա, իդե պիտի այսօր խոսենք մենք բույսերի կարևորագույն հատկանիշների մասին, դրանցից մենք այսօր ընտրել ենք ես եւ Էդգարը ավելուկը, իդե պինսում են շատ շատերը գիտեն, որ այն օգտագործման համար շատ հեշտ է նախ պատրաստել, չէ՞, որովհետեւ ինչպես յուրաքանչյուր խոտաբույս, այնպես էլ ավելուկը շատ հեշտ է պատրաստել ու նաեւ շատ օգտակար է օրգանիզմի համար։ Հիմա տեսնենք, թե ինչը կարող է բուժել հենց ավելուկը։ Էդգարին ձոկնում ես ես հարցում, թե ես միայն ինքս։ Դու միայն ինքդ ներկա։ Ավելուկին ինչն է բուժում, թե ավելուկը ինչ է բուժում։ Ավելուկին ինչն է բուժում։ Ավելուկնի, այո, հետո դու ինչ մտածում ես, ես ասեմ, թե ավելուկն ինչ է բուժում։ Իդե բուժման նպատակով օգտագործում են ավելուկի տերևները, սերմերը, կոճղար մատը, արմատներով, որոնք հավաքում են վաղ գարնանը կամ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, չորացնում, ստվերում, կարելի է պահել 3 տարի։ Երևի բոլորս տեսած կլինենք, ինչպես են ավելուկը հյուսում, այսպես, չէ՞, երկար հյուսեր են անում ու փրում են ինչ որտեղից։ Օրինակ, տատիկս բնավորություններ փրելու 10-ից 15 մոտավորապես ավելուկային հյուս ու պահում էր գրեթե 1 տարի։ Ինչ թվում է, ինչ լավ չորանային դրանք։ Այսինքն չորան։ Եվ չորացնում են ստվերում։ Ստվերում, այո։ Դրա համար փակ տարածք է պետք ընտրել։ Այո, բացի այդ օգտագործում են որպես արյունահոսությունը դադարեցնող, անոթների պատերի առազգականությունը բարձրացնող միջոց։ Թարմ տերևները դնում են վերքերի, քերծվածքների, մաշկային խոցերի վրա։ Այրվածքների եւ թարախային վերքերի դեպքում պտուղների եփուկով թրջոցներ են դնում։ Ինչ թվում է, քչերը կիմանային այս մասին, որ հենց կոնկրետ ավելուկով պատրաստված թրջոցը կարող է շատ օգտակար լինել վերքերի համար։
Ականջի ցավերի վերացման ու բորբոքումների բուժման օգնում է ավելուկի արմատի փոշին, վարդի յուղի ու ձվի դեղնուցի խառնուրդը, որը պատրույգի ձևով դնում են ականջի մեջ։ Ավելուկի արմատներից պատրաստված եփուկը ժողովրդական բժշկության մեջ օգտագործվում է դիզենտերիայի, ստամոքսի հիվանդությունների, մաշկային ալերգիկ ախտահարումների ժամանակ։ Պատրույգի պես դնում են ականջի մեջ։ Այո, փոքրիկ բամբակով այսպես այդ յուղանման զանգվածը վերցնում են ու դնում ականջի մեջ։ Իսկ սովորական կաթիլները։ Եթե երբևէ նմանատիպ խնդիր կունենաք առողջության հետ կապված, ապա կարող են ուղղակի հուշել, որ ավելուկը հրաշալի միջոց է։ Հիմա տեսնենք։ Ավելուկը դեռ տարիներ, դարեր շարունակ բոլորիս հայտնի է որպես լավագույն բուժամիջոց բորբոքումների, եւ արդեն դուք ներկայացրեցիք ըռնա թե ինչ խնդիրների դեպքում կարող ենք օգտագործել ավելուկ։ Իսկ այ թե ինչ օգտակար հատկություններ ունի բոլորիս հայտնի մի բույս, որը մենք միշտ որպես ճաշատեսակ օգտագործում ենք նաև աղցանների մեջ, որն է հենց սպանախը։ Մենք իրականում այն օգտագործում ենք որպես համեղ գառնանային մի բույս, որ գալիս է գառունը, եւ սպանախը դա կարծեք թե պարտադիր է դառնում շուկայում մեր սեղաններին։ Ահա, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, ուղղակի հիշեցի, սպանախը ասում են, որ պետք չէ երացնել, այսինքն երացող ջրի մեջ այն կորցնում է իր բոլոր հատկությունները։ Այ հիմա ես կխոսեմ հենց այդ մասին հարգելիս։ Ես կխոսեմ նաև հենց այդ մասին։ Ես շատ հաճույքով կհամտեսեի ձեր պատրաստած սպանախը։ Ավելի լավ է մեկ անգամ համտեսել, քան թե այսքան երկար խոսել սպանախը։ Իսկապես։ Ես կսպասեմ եւ անպայման մեր սիրելի հերոսայտողներին կասեմ, արդյոք ինձ մատուցվել է այդ գեղեցիկ համեղ ուտեստը թե ոչ։ Քո երազանքը կիրականանա, իսկ ես թե ինչ պետք է ներկայացնեմ, կուզեի հենց հիմա ասել այդ մասին։ Եվ հուսամ չի ուշանում։ Ուրեմն աչքերի լավ տեսողության արյան նորմալ ճնշման համար սա հրաշալի դեղամիջոց է։ Մկանների ամրությունը, հղի կանանց մոտ պտղի նորմալ զարգացմանն է նպաստում։ Ուրեմն ասեմ, որ այս բույսը իր մեջ պարունակում է ուրեմն ֆոլիևյան թթու, որի պակասի դեպքում է, երբ երեխան ծնվում է գայլի երախով։ Ինչը հրաշալի միջոց է պայքարել։ Գայլի երախն է հրաշալի միջոց։ Ոչ, գայլի երախը չէ, գայլի երախի չարժանանալու համար պետք է օգտագործել սպանախը, որպեսզի չկանգնել նման խնդրի առաջ։ Եվ առհասարակ հղիների համար հրաշալի միջոց է, եւ պտղի լավ զարգացման համար սա շատ լավ տարբերակ է։ Ուրեմն մաշկի պաշտպանվածությունը, նյարդային համակարգի առողջությունը, ոսկորների հանքայնացումը կանխում է տարիքի եւ առաջացող մակուլադեգեներացիոն, կատարակտը, աթերոսկլերոզը, սրտի ինֆարկտը, բազմաթիվ փաստորեն խնդիրների դեպքում մենք կարող ենք օգտագործել, այո, կանխում է։ Սպանախի առավելությունը նրանում է, որ այն չի պարունակում ճարպեր եւ ճարպային բաղադրիչներ։ Սպանախը, այ հիմա ես խոսում եմ այդ մասին, կարող ենք օգտագործել հում եւ խաշած վիճակում, քանի որ խաշելու դեպքում չեն կորչում այդ օգտակար հատկությունները։ Ամեն դեպքում կարելի է ես ընդհանրեմ մի բան եզրակացնել, բայց աղցան կարելի է ուղղակի առանց եփելու, կամ այո, դա օգտագործում են նաև որպես աղցան, բայց թեթև խաշած շատ ավելի է տարածված աղցանի տարբեր էլիտապակասներ։ Այո, մենք հաճախ խոսում ենք տարբեր բույսերից, ենթադրենք բրինձի օգտագործումից, նկատում եք յուրաքանչյուր բան ինչ որ բնությունից տրված է, յուրաքանչյուր բան որի մեջ ունի առողջարար շատ բան, միանշանակ։ Եվ հիմա արեստատին բոլոր քիրականները ունենք բնությունից, այնքան շատանում են հիվանդությունները, իզուր չէ։ Ահա, բնությունը պես համաձայնն է։ Բնությունը ուրիշ հատկություն ունի։ Ու առհասարակ բոլոր եւ դիետոլոգները, եւ կոնկրետ բժիշկները, եւ հոգեբանները կոնկրետ կապված խնդիրների հետ առաջարկում են, որպեսզի յուրաքանչյուր ոգը օգտագործի ավելի շատ մեծ քանակությամբ բանջարեղեն ու մրգեղեն, ոչ թե մսեղեն եւ այլն։ Այո, եւ ուզում եմ ասել, բոլոր նրանք, ովքեր կարեւորում են, թե ինչ վիտամիններ է կերակուրը իր մեջ պարունակում, բույսը, մթերքը առհասարակ պարունակում, ես ուզում եմ ավելի ասնել, որ սպանախը իր մեջ պարունակում է A, B6 եւ C վիտամիններ եւ այլ վիտամիններ եւս, այս դեպքում սրանք համարվում են վիտամինային մնացորդներ։ Ահա, հիմնականում նշածս վիտամինները A, B6 եւ C վիտամիններ եւ այլ մնացորդներ, վիտամինային մնացորդներ։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես ասացին իմ գործընկերները, այո, որքան մենք մոտ ենք բնությանը, այնքան իոքուտ մեզ, ի վերջո, իոքուտ մեզ։ Սնվենք բնական, լինենք առողջ։ Բնական։
Սնվենք բնական, լինենք բնական։ Բնական, այո, նաև տարբերակ է։ Ու քանի որ լավ էր ասված, այսքանով ասում ենք շնորհակալություն Լիանային։ Շնորհակալություն նաև ձեզ, տեսություն ձեզ, տեսություն ձեզ, հարգելի հեռուստատեսող բարեկամներ։ Հաջողություն հարգելի բարեկամներ, դուք շնորհակալ եք իհարկե հետևել մեր ընթացքին, որովհետև ասեմ որ առաջիկայում ունենք հրաշալի հետաքրքիր հյուր, ում եւ սիրով կներկայացնենք ձեզ, այնպես որ չհեռանաք։ Սելի հեռուստատեսողներ, մենք վերադարձանք տաղավար եւ այժմ ուզում ներկայացնել իմ գիրքը, որը լույս է տեսել, ուրեմն կոչվում է Հոգեվիճակ 13, խնդրեմ ներկայացրու իմ գիրքը։ Հիմա ներկայացեմ, քանի որ Էդգարը շատ էր ցանկանում, որպեսզի այս հոգեվիճակում գտնվի, երբ ես նրա կողքին։ Դրա համար ես եկել եմ նրա կողքն եմ նստել, որպեսզի նա հայտնվի հոգեվիճակ 13-ում։ Ինչ այդ ինքը հոգեվիճակ 2-ում էր, հիմա արդեն կարևորը բարձրացումն է։ Այդ Էլֆիկ Զոհրաբյանը գրած։ Դե որովհետև մեր հյուրն է այստեղ։ Այո, ես ձեր գիշն եմ։ Ողջույն։ Ի դեպ ներկայացնեմ սիրով մեր հյուրին՝ դրամատուրգ, դերասան, գրող, թարգմանիչ, Հայաստանի թատերական գործիչների միության, Լոռու մարզային բաժանմունքին կից դրամատիկական ստուդիայի ղեկավար Էլֆիկ Զոհրաբյան։ Սիրով ասում ենք ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Դրամատրությունը։ Հրաշալի։ Առավոտյան վաղ եք արթնանում։ Նայած օր։ Այսինքն ժամանակ է լինում, երբ հանգիստ կարողանում եք քնել ինչքան ուզեք։ Քիչ, բայց այո։ Ինչպես ես կարողանում այսքան բանը համատեղել, դրամատուրգ, դերասան, գրող, թարգմանիչ, ժամանակի մեջ գրաֆիկը մեծ է, թե ուղղակի արագ-արագ օրվա մեջ հասցնում եք։ Մեկ վարկյան լրացում ու կայանալ այս ամենում հատակ։ Իմ օրը 26 ժամից է բաղկացած, դրա համար հասցնում եմ։ Դուք 2 ժամ շատ եք արթնանում երևի։ Չէ, միշտ էսպիսի մի խոսքա, որ ամենազբաղված մարդը էլի մի բան է գտնում անելու համար ժամանակ, էլի ժամանակ է գտնում մի նոր բան անելու համար, կարողանում եմ հասցնել։ Դե գալիս է գրաֆիկը ճիշտ կազմելուց, չէ՞, ասում եթե գրաֆիկը ճիշտ կազմես, ամեն ինչ կհասցնես։ Այո, առավոտյան հատուկ կանոնակարգ կա, իհարկե կենցաղայինի մասին չէ խոսքը։ Երևի թե չէ։ Էլի ցանկանանք խոսել հոգեվիճակ 13-ից, դու նախ իմացանք, որ դու ուզում ես նվիրել մեզ այս գիրքը։ Այո, ճիշտ է, այդպես է թե ոչ։ Իհարկե ոչ, այդ գիրքը։ Որովհետև ես ուզում եմ մեր քաղաքում ստեղծել վաճառքի մշակույթ։ Այո, ցավոք, ջանքիրա պարդյուն են։ Այո։ Այ դուք մարդկային տեսակի մասին եք գրում, ոչ թե միայն հայերի, այլ այսօրվա խնդիրների մասին, որը կոնկրետ մարդկային խնդիր է։ Այսօր որն է ամենա խնդիրը։ Այդպես չեմ կարող առանձնացնել ամենա խնդիր, որովհետև խնդիրները բազմազան են։ Մարդուներ աշխարհում այնպիսի բաներ են կատարվում, որը սորական աչքից կարող է վրիպել։ Ես սիրում եմ մտնել ներաշխարհը։ Այո։ Այն ինչը որ անցե ցույցից, ինչպես Շեքսպիրի Համլետն է ասում, այ դրա մասին խոսել, այն ինչը որ չի երևում մարդուներ աշխարհում, որտեվ մարդը կարող է իր ժպիտի տակ թաքցնել մի ամբողջ ողբերգություն։ Եվ դա ավելի հետաքրքիր է, քան նա ցույց տա, որ ինքը վշտով լի է։ Դա կլինի ճակատային եւ անհետաքրքիր։ Իդեպ ես ուսումնասիրում էի ձեր ինքնակեսագրականը, նաև հարցազրույցները, ինչու ոչ, ու դրանցից մեկի մեջ պատասխան գտա, որը դուք հարցազրույցի ընթացքում տվել եք։ Այ ասել եք, որ իմ գրքերի դատավորը ընթերցողն է։ Ինչ քննադատություններ է հնչեցնում ձեր ընթերցողը, ձեր դատավորը ձեր գրքի հասցեին։ Այ ես հիմա շատ եմ ուզում, որ այդ քննադատությունը լսեմ, բայց ցավոք սրտի միայն գովեստ եւ ներփողներ են հնչում։ Իհարկե պատմվածքների մասին մի, ասենք, գիտությունների տեխնացու ավելի շատ հավանում է այն մյուս պատմվածքերին, մեկը մյուսը, եւ շատ տարբեր եւ շատ իրարամերժ սատիրաների մասին էլ չեմ խոսում, որ շատ մեծ արձագանք է առաջացրել, բայց ամեն ոգ չէ, որ սատիրան եւ սուր հումոր ընդունում է։ Գուցե կոպիտ հնչի, բայց մի փոքր տգետ մարդը կամ անհումոր մարդը չի կարող դա անցնել, նախ պետք է ինչ-որ չափանիշներ ունենա մարդ, եւ հետո չվախենա։ Սա երևի թե կծու հումորի մասին է խոսքը, հա, մի քիչ սև հումորի։ Սև հումորի մասին չէ, բայց սուր հումոր է։ Ոչ սարկազմ, որը ոչնչացնող է, այլ սատիրիկ երանգներով, սուր հումորով, որտեղ կա ինքնահեգնակ, իսկ եթե ես ինքս ինձ հեգնում եմ, նշանակում է ամեն ոչ այնքան հաճելի երևույթ կարող եմ հեգնել, նաեւ
կամ թեկուս անձի ինչ-ինչ հատկանիշներ, որտեղ հիմնականում հավաքական կերպար եմ ստեղծում, բայց նախատիպեր կան, որոնցից ինչ-ինչ գծեր դրվում է այդ կերպարի մեջ, եւ հաճախ մարդիկ իրենց ճանաչում են։ Եվ դա եւ դրանով ես վաստակում եմ ճշնամիներ։ Բայց դե ինչպես մի հայտնի արվեստագետ է ասել, սատիրաները գրվում են քթի արյունով։ Հակոբ Արոնյանը, Գոգլը եւ շատ այլ գրողներ հաճախ այդ սուր հումորի պատճառով տարապել են, ճշնամիներ են ձեռք բերել եւ ինչ-ինչ ոչ այնքան հաճելի դեպքեր են տեղ ունեցել նրանց կյանքում։ Չեք վախենում։ Ոչ նրա համար, որ ես կքննադատեն, այլ նրա համար, որ դուք ճշնամիներ ձեռք կբերեք։ Գիտեք, դա բնական բան է, եւ եթե մարդը ճշնամի չունի, ուրեմն նշանակում է կասկածի տակ է դերվում նրա ինչ-ինչ հատկանիշներ։ Եթե գիտես, մարդուն նաեւ ապրելու միսիայի իմաստն է, չէ՞, որ մարդը պետք է ամեն դեպքում, եթե այս կյանքում ինչ-որ բան ունի ասելու, հատկապես այդ մարդկանց դունարությունից քո ստեղծագործությամբ ասելու, կյանքի իմաստը կարծես կորչում է։ Մեր ժամանակները մի քիչ չեն փայլում իրենց ընթերցասիրությամբ, ընթերցանությամբ։ Կոնկրետ գրողը հիմա ինչպես է գտնում իր ընթերցողին կամ հակառակը ընթերցողը գրողին։ Նախ այսօր, եթե լավ գործ է գրվել, դա պետք է մատուցվի, եւ ընթերցողը մեղավոր չէ, որ չգիտե։ Բայց ասեմ, որ այո, այսօր չենք փայլում ընթերցողներով, առատ ընթերցողներով, բայց եթե լավ գործ է, զարմանում ես, բայց սկսում են կարդալ եւ արձագանքել։ Օրինակ Facebook-յան էջ կա հոգեվիճակ 13-ի համար, եւ տեսնում եմ բազմաթիվ անծանոթ մարդիկ միացել են էջին եւ առանձին գրում են, ծանոթանում են, հատկապես Երևանից, եւ ամենա պարադոքսալը, որ գուցե այսօր պարադոքս է թվում, Երևանից գրքեր են պատվիրել, դեռ իհարկե այս գրքերը, որ տպագրվել են պետական աջակցությամբ, դեռ Երևանյան գրախանութներում չկան։ Եվ այնտեղից պատվիրել են, այստեղից ինչ-ինչ մարդիկ գնել են եւ տարել են։ Այո, ամենամեծ գնահատական է, կարծում եմ։ Ուզում եի հարցնել, ավելի շատ ինտերնետային տարբերակով են ընթերցում այսօր ընթերցողները, թե հենց գիրքը։ Չէ, գիրքը գնում են, որովհետեւ այս գրքից ընդամենը երկու գործ կա, որ ինտերնետային կայքերում է տեղադրված, եւ այդ գործերը կարդալով է հատկապես մեծ հետաքրքրություն առաջացել։ Իսկ ուծե պատարիքներ ներառայիք բոլոր գրքերից, որպեսզի կոնկրետ ընթերցողը իմանա նա ավելի շատ որին է ձգտում, որ գրքին։ Չէ, սա իմ առաջին գիրքն է, նախորդ գիրքը իհարկե Վիլյամ Սարոյանի «Բան ունեմ ասելու» գրքի թարգմանությունն էր։ Սա առաջին գիրքն է, մոտ 5-6 տարի ես նվիրեցի Սարոյանին։ Այսպես, չգիտեմ, գուցե անձնազոհություն է, գուցե ոչ, բայց 5-6 տարի ես եւ գիտական մակարդակում եւ թարգմանական փորձեցի ուսումնասիրել, եւ շուտով նաեւ կարծում եմ կավարտեմ իմ ատենախոսությունը Սարոյանի փոքր թատերախաղերի մասին է։ Այո։ Խոսքով եւ ավարտեմ Սարոյանը, ու արդեն ուշ էր, որովհետեւ ինձ հասակակից մի քանի գրողներ արդեն երկրորդ, երրորդ գիրքն են իրենց սեփական արդեն տպագրել։ Իհարկե բազմաթիվ առաջարկներ եղել են, բազմաթիվ անթոլոգիաներում տպագրվել եմ, չէի շտապում, ավելի լավ էր լինել ուշ, բայց ոչ մի գործի համար դու չհամաչեր եւ գլուխդ չկախես։ Սովորաբար դերասանը պետք է իմանա եւ երգի եւ պարել եւ ամեն իր բնակարին մոտ ամեն ինչ պետք է իմանա, բայց քոնը մի քիչ շատ ավելի տարածուն է, դու նաեւ թարգմանիչ ես։ Կոնկրետ քեզ առաջին հերթին որպես, որ եթե դասակարգենք, առաջին հերթին ինչ կհամարես, հետո ինչ մասնակցությունները։ Այդ հարցը միշտ ինձ տրվում է, բայց այսպես 50-50 եւ գրականություն եւ թատրոն չեմ կարող տարանջատել, թեպետ բոլոր մասնագիտությունները սիրում եմ եւ դասավանդում եմ ինստիտուտում, իմ ուսանողներին շատ հարգում սիրում եմ, թեպետ խիստ եւ պահանջ կոտեմ։ Նաեւ քանի որ ես դերասան եմ, մասնակցությամբ մենք նույն մասնակցության տերմարտին ցանկանում նաեւ որպես դերասան հասցնել, կարելի է դառնալ։ Այո, օրինակ ինձ հետաքրքիր է, Էլֆիկ ջան, շատ հաճախ ասում են, որ դերասանի գործը շատ բարդ է, շատ դժվար է, ինչու՞ եք անում ես քեզ հենց դժվարությունը, դերասանի դժվարությունը ինչու՞ է։ Նախ եւ առաջ, ամեն անգամ դու ստեղծում ես մարդ, երկնվում, ծնվում է, ծնում ես, այսպես ասած, երբ որ դերասանը հատկապես զրոյից է սկսում դա անել, ոչ թե շորը փոխում է եւ ամենտեղ խաղում է նույն դերը, դա դժվար է, իսկ մարդ ստեղծել, մարդը մի ամբողջ տիեզերք է, շատ բարդ է, շատ խոր է, շատ նուրբ է, անհասկանալի է, առեղծվածային է, դրա համար է
բարդ, իսկ հաճախ հանդիսականին ավելի հեշտ է թվում բեմում խաղալը։ Հատկապես երբ մեր ժամանակներում սերիալները շատացան եւ կարծրատիպ կա որ դերասանությունը ինչ է, գնում ես թեթեւ բան ես անում, բայց իսկապես բայց ի դեպ նույնքանով բարդ է ինձ, որովհետեւ ես Գարեգիտնջ դե ֆիլմից մի փոքրիկ պատարիկ եմ դիտել, այնտեղ դուք կերտում եք գերմանացու կերպար ու ձեր խաղանկերը հենց գերմանացի էր։ Ես անկեղծ եմ ասում, չտարբերեցի ձեզ որպես ազգային, չէ՞, ինձ նույնատիպ թված ձեր խոսքը, մանյերան, շարժու ձևը, ամեն ինչ, բարդ չէր նմանակել գերմանացում, երբ հոգեվիճակով, երբ կերպարանքով, երբ միմիկաներով, բոլոր մկանները գերմանացու են, ես ուսումնասիրուի հատարը, այնքան էլ նման չէ հայի, որ շատ գերմանացու եմ, հավազան ես, ոչ, Շնորհակալ եմ, որտեղ դա ինչ-որ տեղ նաև գնահատական է։ Այո, նաև ֆիլմում խաղացող մի շարք արտիստներ, ովքեր դեռ ինձ չգիտեին, վիճում էին իրար հետ, ոմանք ինձ թվում էր, որ ինձ հրավիրել են Գերմանիայից, բայց հետո պարզեցին, որ Վանաձորի դերասաններից է։ Ինձ համար անակնկալ էր, որովհետև իմ տեքստը շատ ավելի էր, քան այդ իսկական գերմանացունը, և կարճ ժամանակում նկարահանվեց, ես շնորհակալ եմ Հրաչ Քեշիշյանին այդ դերը վստահելու համար, իհարկե շատ բարդ էր և որոշ դետալներ կան, դրանք իմպրովիզացիոն վիճակով է խաղացվել։ Այսինքն սցենարում չի եղել, կոնկրետ դուք եք ներկայացրել։ Ոչ թե սցենարում չի եղել, դա այնտեղ ասենք փոքրիկ դետալ, երբ որ խնձորը վերցնում եմ և շպրտում եմ, այսինքն ուզում եմ ասել, ես հզոր երկրի զավակ եմ և ինձ համար ձեր Հայաստանը այս դեպքում խնձորի պես, մենք կարող ենք կուլ տալ, մեզ համար կարևոր չէ, կարևորը մեր երկրի շահերին համապատասխանի այն ինչ ուզում ենք, ես նման ենթատեքստ եմ դրել իհարկե և շատ այլ բաներ, քան կար դա տեքստում, տեքստը այլ բաներ ասում, դե սա որքանով է տեղ հասնում չեմ կարող ասել, բայց Խոսեցինք խանգիրոջ մասին, ցանկալի է իմանալ կոնկրետ խանգիրոջ գործոնը ինչքանով է կարևորվում ներկայացման ժամանակ, կարող է արդյոք վատ խաղանկերը ազդել քո կերպարի խաղի ժամանակ։ Խաղանկերը նման է լավ և վատ հարևանին, շատ կարևոր է, այո կարող է ազդել, ես և դու ունենք և լավ և ոչ այնքան հարմար խաղանկերներ և խաղանկերուհիներ, այո կարևորը նաև մտածես քո խաղանկերոջ մասին, երբեմն լինում է, որ նա տեքստը մոռանում է, դու կամ պիտի դա այնպես շատ խորամանկորեն հուշես նրան, որպեսզի հանդիսատեսը չհասկանա, կամ ինքդ տեսարանը դուրս բերես և այլ ուղղությամբ տանես, այդպիսի դեպքեր եղել են, երբ ես խաղանկերուհուս կամ խաղանկերոջս փրկել եմ, որտեվ պահի տակ ինչ-որ մի բան է ստացվել և պետք էր դուրս բերել այդ վիճակից։ Ի դեպ ես լսում էի նաև ձեր սաների խոսքը միջոցառումից հետո, այսպես ասած, նրանց խոսքից երում էր, որ դուք առաջինը դասավանդում եք նրան մարդ լինելը, մարդասիրություն, մարդկային արժեքներ, հետո նոր լինել լավ դերասան, լավ տիրապետեր սեփական արվեստին և այլն, այ բացի մարդ լինել էլ ինչ եք դուք որպես մարդկային ինչ կերպար կարևորում, այդքան այ տեսնում ես խաղանկերոջ մասին էր նոր խոսքը գնում, փոխանակ ինձ օգնես, ես ուզում եի օգնել, բայց դու ես արած շնորհակալ եմ, ինչ ես ուզում ասել, դրա համար չեմ կարողանում օգնել, կեցես դու պետք է կրահեիր, բացի մարդ լինելը նաև ամեն մեկը պետք է իր գործում լինի վարպետ, իմ ամենակարևորը, որովհետև եթե դու քո գործը լավ ես անում, նշանակում է դու հայրենասեր ես, սա մի քիչ բազմանշանակ է այս միտքը, կարևորը որ ամեն մեկ իր գործը ճիշտ անի, ինք իր առջև պատասխան տա, իր խղճի առջև, ոչ թե ուղղակի որ պետք է անի, սիրելով իր գործը անի, և օրինակ եթե մենք խուլ հեռավոր գյուղում ենք խաղում, օրինակ բեմում, չասենք վայ դալիճում ասենք 30 մարդ է, բայց մայրաքաղաքում 500 կամ 1000, մենք մի քիչ թեթև նայենք, ոչ, այնտեղ էլ գյուղում էլ պիտի դու խաղաս բարձր մակարդակով և հարգելով հանդիսականին, և առհասարակ ցանկացած գործ, եթե դու ինչ ասեմ, անգամ հավաքար արես, պետք է իրոք հետևես, որ մաքրությունը լինի տեղը, ազնվորեն անել դա, բարի խղճորեն անել, առանց գլուխ վահելու, իսկ մենք երբեմն աչք ենք փակում, ձեռ ենք թափ տալիս,
բայց անգամ եթե 10 եւ մեծ պահանջներ են դնում մեր երկրի առաջ, այս հոգի լինի այդ պահին հանդիսատեսի շարքում, դրանից գոնե մեկը կնկատի այդ թերությունը եւ կարտահայտվի այդ մասին, դրա համար պետք է իսկապես լիարժեք խաղալ ու լիարժեք խաղալ եւ լիարժեք նվիրել, տեսնես օգնեցի ապրես, առասարակ պետք է հանդիսականին հարգել եւ սիրել, որովհետեւ այնուամենայնիվ որքան էլ դերասանին տան բարձր տիտղոսներ, մրցանակներ եւ այլն, ամենակարևորը հանդիսականը, եթե նա սիրում է, դու սիրով ներշնչանքով բեմ ես բարձրանում եւ ամենաօբյեկտիվը նա է ասում, որովհետեւ այնուամենայնիվ սուբյեկտիվ է մյուսների կարծիք, ասենք թատերագետի կամ քո խաղընկերոջ, լինի դրական թե բացասական, երբեմն անձնական հարաբերություններից դրտված կարող են կարծիք ասել, եւ դա լինի ոչ այնքան համապատասխան, միշտ չէ որ բոլորը ուժ ունեն ասելու ճշմարտությունը, եթե լավ է պիտի ասել լավ, եթե վատ է պիտի տակտով ասել, որ դա լավ չէ, իհարկե շատ լավ զգացողություն է տակտը, միայն թե տակտով լինի դա, այո, հարգանքով, այո։ Ես չի կոտված աշխար, աստված, մի պտղունց կյանք է, մի ամբար մահ, մի բազուկ հավատ, յուր բազուն կասկած, մի ծողուն սեր է, մի ամբար ահ, ես չի կոտված աշխար, աստված, մի ծով արձունք է, մի առու հույս, 40 փականք ու մի դուր բացված, ադամամութ է, ինչար ուզույս, այս չի կոտված աշխար, աստված, աղոտքը սուտ է, խաչելը գուտ, սատանան սրբի գահերին բազմած, արքան անճար է, հանճարը բուտ, ես էլ ես կյանքից բան չհասկացած, դուրը դեմ գալիս, դռներդ բաց, ես չեր կոտված աշխար, աստված, լացես, ծիծաղ, ծիծաղս, լաց։ Զվարճալ դեպքը մինչև մի հատ հարց էլ տամ, կարելի արնա։ Իհարկե։ Խնդրում եմ, եթե ես դժվարանամ կոգնես ինձ որպես լավ խանգեր, լավ։ Ես պատրաստ եմ։ Ես գիտեմ, Էլֆիկ ջան, որ նաև քո սաները բարձր գնահատականի ընդուն բուխ, երբ որ ընդունելության քննություններ ես ունենում, ինչ սկզբունքներ ունես նրանց ընդունելու, բոլորին անխատիր ընդունում ես, հետո ընթացքում մաղվում են, թե հենց սկզբից են արդեն որոշ սկզբունքներով ընդունում ստուդիա։ Քանի որ ունենք արդեն 44 տարվա ստուդիա, որը գործում է մշակույթի պալատում, ընդունում ենք հիմնականում շնորհալի սաներ, բայց վերջին տարիներին որոշել ենք այսպիսի մի էքսպերիմենտ անել, նաև ընդունել մի փոքր ավելի քիչ շնորհք ունեցող մարդկանց և դասյարակել որպես հանդիսական, պրոֆեսիոնալ հանդիսական, որովհետև կա տաղանդավոր հանդիսատես եւ անտաղանդ, կա տաղանդավոր ընթերցող եւ անտաղանդ, որպեսզի իրենք իմանան ինչն է ճիշտ, ինչն է սխալ, հաճախ գրական քննարկումներ են անում, նյութ ինչպես վերլուծել, ավելի խորը մարդ դարձնել նրան, տողերի վրայով չանցնել, որովհետեւ կարդալել կա, կարդալել, եւ մյուսը հիմնականում շեշտը դնում ենք շնորհալի մարդկանց վրա, ովքեր պետք է գնան թատերական բուհ։ Եվ այո, ինչպես նկատեցիք, շնորհակալ եմ, որ նշեցիք, այո, մեր թատերական ստուդիայի սաները հիմնականում անվճար են ընդունվում, այսինքն ամենաբարձր բալերով, եւ Ղարաբաղում, եւ Երևանում, եւ այստեղ մենք ունենք ուսանողներ, որոնք բարձր բալերով անվճար ընդունվել են, հիմնականում մեծ մասը,
Դա իմ իհարկե խստապահանջությունն է, հոգիները հանում եմ իմ սիրելի սաների, շատ խիստ եմ։ Սիրելի սան ունեք, ամենասիրելի։ Կարող եք առնաչ ասել։ Եդ ունաց ասում եք հոգեվիճակ 13-ի։ Հա, հոգեվիճակ 13-ի իհարկե թերարժեքության բարդույթի մասին է հիմնականում այդ պատմվածքը։ Ինչու 13 հենց։ Որտեպ 13-ը համարվում է ծախողակտիվ։ Այո, այդ մի քիչ շատ խորն է, եթե մենք խոսենք շատ երկար պիտի խոսենք, ուղղակի դա դառնում է սիմվոլացում։ Շատ, չէ, շատ սաներ ունեմ, որոնց ես սիրում եմ, իհարկե մի քանիսը կան, որ առանձնացնում եմ, իրենք շնորհալի պետք է լինեն բարտադիր, որովհետև ես միշտ սիրում եմ տաղանդավոր մարդկանց, շնորհալի եւ խելացի մարդկանց, իսկ տգետ մարդիկ ինձ ատում են։ Ես շատ ունեմ այդպիսի թշնամիներ, այդպես է տգետ մարդկանց հետ կապված։ Գիտեք, ես որպես մարդ կարող եմ որպես մարդ հարգել, ընդունել, բայց տգիտությունը ես չեմ հանդուրժում։ Երբ որ չեն հասկանում, ասենք, եւ կա մարտնչող տգիտության մի խավ, որը կիսագրագետ լինելով կամ տգետ լինելով փորձում է ինչ-որ բաներ ապացուցել եւ չիմանալով, ասենք, ասենք օրինակ մեկը այսօր գրականություն չի կարդում եւ ասում է այսօր գրող չկա։ Ասում են, քանի գիրք ես կարդացել։ Ոչ մի, չեմ էլ կարդալու։ Եվ ասում է, որ այսօր գրող չկա։ Կամ նույնը թատրոնին է վերաբերում, այսինքն ես էլի եմ իմ հարցազրույցներից մեկում ասել, մեր մկրտչանից հետո մենք պետք է կողպենք թատրոնի դռները։ Իհարկե ոչ, ընդհակառակը պիտի շարունակենք եւ կլինեն լավ շարունակողներ, ամեն մեկը պետք է բերի իր տեսակը թատրոնում։ Կան շնորհալի տաղանդավոր արտիստներ, այս շրջանում իհարկե չենք կարող ասել, որ շատ կան հզոր բեմադրիչներ, բայց տաղանդավոր արտիստներ կան, տաղանդավոր բեմադրիչներ էլ կան, հարկավոր է ուղղակի գտնել, փայփայել, աշխատել նրանց հետ, իրոք մտածել յուրաքանչյուրի ճակատագրի մասին, որովհետև մեծ մարդիկ միշտ մտածում են արտիստներից յուրաքանչյուրի մասին, ուզում են անհատականություններ ձևավորել, որը նաև իհարկե ազգ է ձևավորում, չէ՞, անհատականություններով ազգ է ձևավորվում։ Բարեկամներ, հիմա ես ուզում եմ մի հատ այսպես հարց տալ պարոն Էլֆիկ Զոհրաբյանին։ Ինչ հարց ես ձեզ։ Ճիշտ կուսակցեք։ Ես ոխնեմ որպես խանգեր, զավեշտալի դեպք ուզում։ Այո, ասացի, հա։ Այո։ Կոգնիցիան կարիքը չկա։ Հետաքրքիր դեպք, ոչ այնքան, այսինքն զավեշտ կա դրա մեջ, ուրեմն 40 օր համբարնալուց առաջ ներկայացումն է, և մենք այն տեսարանն է, երբ որ մոր մասին է խոսում իմ կերպարը, բանաստեղծը, և որովհետև իր ամենալավ գործը, գլուխգործոցը մնացել է իր գրպանում, ինչպես գիտեք, հանդերձալ աշխարհում ենք և այլն, և այդպես այդ վշտից, այդ ներքին վրդովմունքից ես այնպես վերցում և խմում եմ, և հանկարծ այնպես պատահեց, որ մնաց կոկորդում այդ հեղուկը, և ես հիմա չեմ կարողանում խոսել, արդեն իմ հերթն է, որ պիտի խոսեմ, այսպես ասած իմ հերթն է, և լռություն է գնում, և դալիճը այդ օրը շատ լի էր հանդիսականով, լեբլեցուն, քար լռություն է, և պաուզան շատ երկար ձգվեց, և իմ խաղընկերն էլ այսպես ավելի ձգվեցին և ինձ են նայում, ես աչքերով հասկացում եմ, որ խոսեք, ինձ այս վատ դրության տակից դուրս բերեք։ Փաստորեն կան քեզ նման։ Այո, ինձ նման խաղընկերներ եւ խաղընկերներ։ Հա, բայց իրենք, չէ, իրենք չէի սպասում, որովհետև այսքան տարիների ընթացքում, ասենք, նման բան չէր պատահել, և ես այսպես խզված ձենով մի կերպ խոսում եմ, բայց հանդիսականին թվում է, որ դա երևի այդպես պետք է լինի։ Ահա, լացակումած երևի վիճակներից է, հա։ Ավելի շատ բան այսպես ուզմունքից, հա, այդպես մի կերպ դուրս բերեցի և դուրս եկա կուլիսներ, և իրենք սկսեցին ծիծաղել և շատ լիաթոք էլի, որ ինչ կատարվեց։ Եվ ես իհարկե ասում եմ, փոխանակ դուրս բերեք օգնելու, բայց այդպիսի դեպքեր ասենք կան, հիմա չեմ կարող ուրիշ բաներ հիշել, բայց եղել են։ Ամեն դեպքում շնորհակալություն, շատ հաճելի էր իհարկե եւ ձեզ հյուրընկալել, շնորհակալություն, որ ձեր թանկ ժամանակից մի փոքր պատարիք հատկացրեցիք մեզ, եթե կա սրտի խոսք ասելիք մեր հեռուստադիտողին, խնդրեմ եթերը ձերն է։ Հանդիսականին եւ հեռուստադիտողին մաղթում եմ Սարոյանի այն փիլիսոփայությունը, որ կա Ոստրեն եւ Մարգարիտը թատերախաղում, թեթև տարեք։
Այսօր շատ դժվար ժամանակներում ենք ապրում, օդը մթնոլորտը լցված է ագրեսիայով, կուտակային ֆոնդի պես մեր հոգում կուտակվում է զայրույթ, ես ուզում եմ, որ ծրվի այդ կուտակը, որ պարտադիր է, չէ, այո, ես իհարկե դեմ էի արտահայտում դրան, ցանկանում եմ, որ մարդիկ ուժ գտնեն ապրելու, որովհետև կյանքը գեղեցիկ է, որովհետև կյանքում կան սիրելի մարդիկ, որոնք հարստացնում են մեր կյանքը, մեր առօրյան, նրանց շնորհիվ, ասենք մեր զավակների, մեր սիրելի մարդկանց, մեր ընկերների, ծնողների և մի շարք այդպիսի մարդկանց շնորհիվ կյանքը գեղեցկանում է և ինքնին պիտի գնահատել Աստծո ստեղծածը։ Պետք չէ ամեն ինչ մանրանալ շատ հարցերում և թերություններ փորձել գտնել, որովհետև դրանք միշտ էլ կան, իսկ կյանքը տրված չէ, որ միայն ցավերը բուն դնեն մեր սրտում, այլ պիտի հիշել, որ կան գեղեցիկ, բարձր, վեհ, լուսավոր կետեր այս կյանքում, և պիտի գտնվել ուժեղ ավելի, հումորով նայել մի շարք դժվար հարցերի։ Հրաշալի խորհուրդ ինձ շատ շատերի համար, բարեկամներ, ես էլ առաջարկում եմ, որպեսզի դուք առաջիկա մի քանի րոպեները ևս անցկացնեք ԲԱՑ ՍԵՆՅԱԿ-ի ինտերակցիայով, շնորհակալություն ևս մեկ անգամ մեր հյուրին հրաշալի, իհարկե հարցազրույցի նաև զրույցի համար, ինչու ոչ, Էդգար, հիմա բայց պետք է նշենք, որ այս անգամ ես շատ վատ խանգեր եի քեզ համար, այո, շատ վատ պահեցի քեզ, բայց ոչ, ես քեզ ներում եմ, ինչ անեմ, Այսպես էլ ապրում ենք, ձեզնից բաժանվենք հույսով, որ մի քանի րոպե հետո նորից կմիանանք։ Բարեկամներ, ճանապարհեցինք մեր հյուրին ու շարժվում ենք առաջ, հիմա ես և Էդգարը պիտի մի հետաքրքիր թեմայի շուրջ զրուցենք, իցում է ձեզ էլ կհետաքրքրի, խոսքը ճակատագրի գծի մասին է, շատ շատերը լսել են, երբ ասում են, որ ափի մեջ այսպես դեպի վերև ընթացող գիծ կա, որը կանխորոշում է ճակատագիրը, ավելի ճիշտ այն մասով։ Հենց խոսքը կարծում այս գծերի մասին, այո՞ էս։ Այո, այստեղ մի քանի գիծ կա, չգիտեմ քո մոտ ինչպես է, ինձ թվում է յուրաքանչյուր ոք ունի իր անհատական ճակատագրի գիծը, որ մի քանի ճյուղով կարող է ընթանալ, ինչու՞ ես ցույց տալիս քո մոտ գծերը այն չէին, հա, հիմա գծերը այն էին, ուղղակի չէի ուզում դու իմանաս, այո, եթե ես ապագայում հարստանալիս լինեմ, ապա դու կխլես իմ հարստությունը, քանի որ նմանատիպ ասում են, թե կանխագուշակություններ ևս անում են ըստ ճակատագրի գծի սինդրոմի։ Եթե դու հարստանաս, ես կվիրահատեմ իմ ձեռքը, որովհետև ճապոնացի մասնագետը վիրահատում է ձեռքի այդ գծերը, փոխում է։ Լուրջ ես ասում։ Ձեռնաբախտագուշակություն, այո, այդ մասին ես կխոսեմ, խնդրեմ։ Այո, ես ուզում եմ ներկայացնել անպայման, թե կոնկրետ ձեր ձեռքի ճակատագրի գիծը ինչ է կանխորոշում հատուկ ձեզ համար։ Ինձ թվում է պետք չէ վախենալ, ուղղակի շատ շատ մարդիկ հավատում են գնչուներին, ինչու, որովհետև եթե նրանք պատահմամբ տեսում են ձեր ձեռքը, ապա այս ճակատագրի գծի նրանք կարողանում են գուշակել ապագան։ Հիմա տեսնենք, թե ինչ է խոսում ճակատագրի գիծը հենց ձեր մասին։ Քանի որ ես սիրով պիտի ներկայացնեմ, ապա խնդրում եմ եղեք ուշադիր։ Սատուրնի բլրակից սկսվում է մի գիծ, որն ասում է ամբողջ ափով ու ավարտվում ձեռքի փորվածքի մոտ։ Իսկ ո՞ն է Սատուրնի բլրակը ներիշ։ Ինչու՞ է Սատուրնի բլրակը, այն Սատուրնը որպես մոլորակ է, չէ՞, ընդգրկված։ Ինչու՞ է այստեղից դեպի այս տարածքը ընկած։ Մոտրապես այսքան։ Այո։ Եվ հիմա դու պիտի անդադար ինձ խանգարես։ Այո։ Լավ։ Հիմա տեսնենք, որ դու խոսում ես, ասում ես արտահայտությունը, օրինակ ինձ համար անցնում է Սատուրնի բլրակը, որն է լուսնի, որ մարդիկ նաև իմանան, թե որտեղ ձեռքի փորվածքը, ըստ քեզ որն է ձեռքի փորվածքը, այսինքն այն ասա, որ քո հատվածը որ իշնում է, ապես կեցես, սա կոչվում է հենց փաստորեն երջանկության գիծ, ըստ շատ-շատ մասնագետների, ովքեր հենց քննարկել են երջանկությունն ըստ ճակատագրի գծի, ձեռնագուշակությունը, այո, այն կոչվում է երջանկության կամ ճակատագրի գիծ, քանի որ մեզ հնարավորություն է տալիս որոշելու մի մարդու ճակատագիր, այսինքն կանխագուշակում է նրա կյանքի այն իրադարձությունները, որոնք լիովին մարդու կամքից անկախ են կատարվում։ Փաստորեն ինչ էլ որ անենք, ամեն դեպքում կա հատուկ մի գիծ, որը կանխորոշում է արդեն մեր փոխարեն։ Ասում են ճակատագիրը գրվում է ճակատին, բայց այս դեպքում փաստորեն ոչ, չգրվում է հենց ափի մեջ։ Եթե ճակատագրի գիծն սկսվում է կյանքի գծից, ապա ցույց է տալիս, որ տվյալ անձը փայլուն վիճակի է, հաս
սպասել է իր իսկ ուժերով ամեն ինչից, եթե այն սկսվում է ռոզետտայից կամ ձեռքի կորվածքից եւ ավարտվում Յուպիտերի բլրակի վրա, ինձ շատ է պետք է ուղղակի իմանալ, թե որ մոլորակի ուղությամբ ենք նայում գծերը, որպեսզի կարողանալ գլուխ հանել, որից վերընթաց ճյուղավորումներ են սկսվում, ապա սա աղքատությունից հարստության անցնելու կամ ծառայողության մեջ առաջընթացի նշան է։ Եթե ճյուղավորումները վերընթացեն, մարդը լավ ծագում ունի աստիճանական անցում հարստությունից աղքատության, կորսված բարեկեցության վերականգնման անհնարինություն եւ այլն։ Հետաքրքիր է։ Այո, շնորհակալ եմ։ Չգիտեմ, շնորհակալ թե ոչ։ Քեզ հետաքրքիր է։ Հետաքրքիր է։ Լավ, եկ եւս երկու ուղակի եսպիսի հայտնագործություն իմ քո նաեւ մեր ունկնդի համար, դիտողի համար։ Եթե այն երկատված է թաքուն ու վտանգավոր հիվանդության նշան է, եթե կոնկրետ գիծը երկատված է, ինչ-որ հասկանալի է, չէ՞։ Մի քանի ընդհատումներն ու գալարները ճակատագրի գծի վերջում դժբախտություն են կանխագուշակում։ Իհարկե, անկեղծ ասեմ, գալարները ձեր ձեռքի մեջ հաստատ գալարներ չկան, ինչ-որ ամեն ինչ ուղիղ հայտնի է ու լավ է, այո։ Այո։ Ես անկեղծ ասած չեմ հավատում ձեռնագուշակությանը, բայց Ճապոնիայում միշտ էլ սրան հավատացել են եւ անգամ այնքան են նրանց, այսպես ասած, քրոնիկական ընթաց ստացել այս ձեռնագուշակությունը, որ նրանք անգամ պատկերացրել են, գնում են եւ բժշկի մոտ ասում են, խնդրում եմ, վիրահատեք իմ այս ձեռքի այս գծիկը, այո։ Եվ Գումարեն չէ՞ տալիս երևի։ Այո, վիրաբույժը ասել է, որ բժիշկը ասել է, որ փաստորեն մի քանի վերջի ամիսների ընթացքում 37 արդեն վիրահատություն է կատարել եւ ամեն մի վիրահատություն արժե $1000։ Կեցը բժիշկը կարողանում է ճակատագիրը փոխել։ Այո, եւ նա ասում է, որ 10-15 րոպե է տևում վիրահատությունը եւ միամիս ֆանտաստիկում սպին վերանում է արդեն եւ ասում են նախքան տեսքից, նախնական ձեռքի տեսքից չես կարող տարբերել վերջական տեսքը, երբ որ արդեն գիծը փոխված է։ Իսկ արդյունքներն ինչպիսին են։ Արդյունքը նաև բժիշկը հավելել է, որ անգամ հենց վիրահատության վիրահատությունից ամջապես հետո հետ վիրահատական շրջանում արդեն այո, հենց ամջապես հետ վիրահատական շրջանում սկսվել են հաջողությունները, այն մարդիկ, ովքեր հիմնականում ասում են, դու ասացիր, որ ուզում են ենթադրենք հաջողություննալ հարստություն, ուզում են մարդիկ ամջապես հարստանալ, ու ասում են, որ օգնում է փաստորեն։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ։ Ես էլ չգիտեմ, թող ինձ թվում է դրանք դա վառապացույցը կարող են ասել ճապոնացիները։ Բարձրաստիճան չինովնիկներից մեկը գնացել էր Կորեա եւ գնացել եւ դեմքը վիրահատել, որպեսզի երիտասարդանա, ու չգիտեմ, նայել գուցե հենց այդ վիրահատությունը հենց ձեռի հետ արած լինի, եկած լինի այնտեղից։ Հա, ձեռքի հետ կարելի է փաստորեն ձեռքի վիրահատություն կատարել, հատուկ ճակատագիրը շտկելու ուղղով։ Միտեսենք ճակատագիրը եթե փոխվեց, ուրեմն փոխվել է, եթե չէ, ուրեմն։ Դե կարելի ուղղակի հետևել նրա գործունեության ընթացքին։ Բարեկամներիս, ես առաջարկում եմ, որպեսզի դուք հետևեք մեր ընթացքին, ու հիմա արդեն ժամանակն է, որպեսզի վայելեք մարզանք, նաև կարող եք ընթացքում ինտերակցիել մեր մարզող աղջիկներին, ու դուք ինքներդ մարզվեք, չէ՞։ Էդգար, ինձ թվում է ճիշտ է ձեռքի ճակատագրի հետ կապված որևէ փոխություններ սանից չեն սպասում, բայց ձեռքը կդառնա ավելի ճկուն, մատները ավելի պինդ, ել չեմ ասում կեցվածք ավելի կայուն, ուղիղ ու լավ։ Իհարկապես, իհարկե, սա մասին էլի խոսացել ենք, ազդում է նաև ինքնազգացողության վրա մարմնամարզությունը։ Այդեմ մարմնամարզում ենք, սիրելիներ։ Բարեկամներ, ԲԱՑ ՍԵՆՅԱԿ-ը շարունակում է իր ընթացքը եւ այժմ արդեն մեր ամենասիրելի հատվածներից մեկն է, պիտի տանք խորհուրդներ հատուկ տատիկի դեղատոմսից, ինձ թվում է այս բաղադրատոմսերը, որոնք մենք հիմա ձեզ առաջարկում ենք մեծագույն սիրով, ձեզ երևի թե տանը տատիկներից արդեն ծանոթ կլինեն, որովհետեւ հաճախ տատիկները, չէ՞, եթե ապրում ենք տատիկների հետ, նրանք հաճախ ասում են, «Այ բալա ջան, ի՞նչ տեղ, ես ասա ասեմ, դες ո՞նց ա օգնում»։ Հիմա այ այդպիսի մի քանի բաղադրատոմս հատուկ ձեզ համար։ Այո, ես հատկապես ուզում եմ նշել, որ շատ կարևոր է, որովհետև հիմա գիտությունը զարգացել է, շատ դեղամիջոցներ կան մեզ բուժելու, ապաքինելու համար, բայց ժամանակին մեր տատիկների համար սա այնպես է դարձել դեղամիջոց, որովհետև մի քանի սերունդ փորձվել է, չէ՞, ասել են, օրինակ, եզան լեզուն որտեղից են իմացել։ Մի քանի անգամ մարել են, տեսել են տարբեր միջոցներ են դրել, տերևներ են դրել, եւ հետո պարզել է, որ եզան լեզուն կարող է ընդհանրենք թարախային բորբոքումները իջեցնել։ Եվ հիմա կոնկրետ հիմա ուզում ենք խոսել հարգելի հերոսայտողներ ուրցի մասին, ուրցը մեր խոհանոցում, մեր հայկական խոհանոցում մամենք որպես կա, մեր նաև ճաշատեսակների մեջ կարելի է օգտագործել որպես աղցանի դեպքում, ասենք որ ուրցը բարձրացնում է դիմադրողականությունը եւ իմունիտետը, ուրեմն ձմռանը խորթ է տրվում անգամ ամիսը 1 անգամ, մարմինը շփել ուրցի ջրով, 4 ճաշի գդալ չորացած ուրցի վրա լցնել 1 լիտր երման ջուր, թողնել 1 ժամ մնա եւ քամել եւ ստացած ծույթով շփել մարմինը։
Այսքանը ուրցի մասին ես կասեի, Էռնաջան։ Սա ինչին է օգնում, մրսածության դեմ է։ Սա մարմինը կոփում է եւ մամնի համար։ Դասնում ավելի առույգ։ Այո։ Այո։ Էդգարի, ես էլ ուզում եմ նշել մի քանի հատուկ բաղադրատոմ ստատիկից, որոնք կօգնեն ձեզ ապակինվել մրսածության դեպքում, եթե ունեք գրիպ կամ հարբուխ, ապա առաջարկում եմ հենց այս դեղամիջոցները, իհարկե տնական դեղացանկից, 2 ճաշի գդալ մասուրի չորացած պտուղների վրա լցնել 1 լիտր երման ջուր, պահել թերմոսում 12 ժամ, որից հետո խմել որպես թեյ, ուտելուց 20-ից 40 րոպե առաջ։ Եվս 1 դեղամիջոց, 100 գրամ թուզի վրա լցնել 2 բաժակ երման ջուր, եփել մարմանդ կրակի վրա 15 րոպե, թողնել մնա 2-ից 3 ժամ, խմել կես բաժակ օրը 2 անգամ ուտելուց առաջ։ Այս բաղադրատոմս օգտակար է նրանց համար, ովքեր հաճախակի են հիվանդանում եւ իհարկե մրսում շատ հաճախ, չէ՞։ Եթե փոքր քամի, մեկ էլ նրանք արդեն հիվանդ են։ Հարբուխ կրակի։ Հատկապես օրգանային այս շատ խափուցիկ է, չէ՞, հիմնականը։ Այո, Սիլի հերոսայի տողներ, այո, հետևենք մեր տատիկների դեղամիջոցներին, նրանք ովքեր ունեն տատիկներ, հարուստ են շատ նրանցով, իգ ոչ միայն լսենք մեր տատիկների խորհուրդներ, այլ նաև լավ պահպանենք մեր տատիկներին, խնամենք նրանց, հոգտանենք նրանց համար, որպեսզի նրանք էլ հրաշալի դեղատոմսեր տան։ Այո։ Իդեպ ողջունենք աշխարի բոլոր տատիկներին, հա՞, բոլոր հոգատար տատիկներին։ Հա, ինչու ոչ, նաև պապիկներին։ Բարեկամներ, առաջիկա։ Այո։ Այո, առաջիկա մենք քեզ եւ Էդգարը պիտի խոսենք նաև գունաթերապիայի մասին, բուժում գույներով, ինչը համոզված եմ ձեզ շատ շատերի կհետաքրքրի, դուք մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, ԲԱՑ ՍԵՆՅԱԿ-ը մոտենում է կամաց-կամաց իր ավարտին, սակայն քանի դեռ չեն կամարտել մի քանի հետաքրքիր փաստ գունաթերապիայի մասին։ Գիտեք այդ ինչ է նշանակում։ Հիմա ասեմ, բուժում գույներով, եթե ունեք վատ ինքնազգացողություն, ապա ես եւ Էդգարը հատուկ ձեզ համար պատրաստել ենք գունաթերապիայի բուժման հետ կապված մի քանի միջոց։ Հիմա տեսնենք, թե որ գույնը ինչի ժամանակ է ձեզ բուժում։ Էդգար, եթերը քոնն է։ Եթերիմն է, այո։ Ես ուրեմն ներկայացնեմ։ Եթե ձեզ անհանգստացնում է քրոնիկական հոգնածություն եւ դեպրեսիան, գրեք կարմիր գույնի հագուստ կամ աքսեսուարներ, ինչի արդյունքում կավելանա ձեր գործունակությունը եւ դուք կլցվեք դրական էներգիայով։ Շատ լավ էր ասված։ Այո։ Հիմա հաջորդ խորհուրդը. Եթե հյուրագրգիր եք նկատվում է ախորժակի կորուստ, ապա դրանք էներգիայի սակավության նշաններ են, ինչը կարելի է լրացնել կենսուրախություն ներշնչող դեղին գույնի միջոցով։ Փաստորեն արևի գույնը կարողանում է կենսուրախություն ներշնչել ձեզ։ Աշխատավայրում առավել ակտիվ լինելու համար աշխատասենյակում խորհուրդ է տրվում ունենալ դեղին գույնի երանգներով նկարներ կամ ինտերնետի, չէ, հա, ինտերիերի այլ տարրերի, ինչպես օրինակ, մեզ մոտ է։ Եթե նույնն է ինտերիեր, թե ինտերնետ։ Հա, տարբերություն չկա առանձնակի։ Բրոխերի հետ կապված խնդիրները կօգնի հաղթահարել նարնջագույնը եւ դեղ դարչնագույնը։ Սիրտանոթային խնդիրների, գլխացավի եւ աչքերի հոգնածության դեմ հաջողությամբ հնարավոր է պայքարել կանաչավուն գույների օգնությամբ։ Փաստորեն գլխացավը օգնում է կանաչ գույնը։ Մաշկի դյուրագրգռությանը կօգնի երկնագույնը, այն նաև օգնում է հանգիստ քնել, հետևաբար ննջարանը ցանկալի է կահավորել երկնագույն երանգներով։ Այո, հատուկ երկնագույն երանգներով գունավորված սենյակի համար անհրաժեշտ է ուղղակի կապույտ երանգավորում։ Այո, լավ, մեկնաբանանցի փաստը, որպեսզի մաշը դյուրագրգիր չլինի։ Կապույտ գույնը խորթ է տրվում ստամոքսա աղիքային հիվանդություններով տարապող մարդկանց։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ պետք է անենք, երևի կապույտ գույն պետք է խմեք կամ ինչ, եթե որպեսզի ստամոքսա աղիքային տրակտը մաքրվի։ Ուղղակի քսել վրան կապույտ գույնը։ Սեզոնային սուր ռեսպիրատորային վիրուսային վարակը առավել հեշտությամբ կարելի հաղթահարել ձեր զգեստապահանում վարթագույնի գերակշռող դեպքում։ Խնդիր ունեք երիկամների հետ, ապա շտապ կարող եք խմել մանուշակագույն հաբեր կամ էլ կրել որևէ մանուշակագույն, ինչ հագուստ։ Մանուշակագույն հաբեր։ Եթե մանուշակագույն հաբերը լուծողական են, ենթադրենք խոսքի օրինակ։ Երևի թե լուծողական են։ Այո։ Չէ, Էդգար, ես դա ուղղակի կատակով ասեցի, ուղղակի մանուշակագույն հագուստ։ Չէ, շատ լուրջ էի ասում, Ռաջան։ Ես կատակով։ Եթե ձեզ պետք է հանգստանալ, օգտվեք կապտակարմիր երանգներից։ Այո։ Փաստորեն հանգստանում եք ընդհանուր ուժերով կապտակարմիր։ Բայց դա հակասական է հանգստանալու դեպքում կապտակարմիրը, որովհետև կարմիրը ինքը ագրեսիվացնող եւ անգամ ասացի որ աշխուժացնող է։ Կարծում կանաչն է ավելի շատ հանգստացնում։ Փոխեք, բերեք ես մեկը ես ասեմ։ Գունաթերապիա ես գուցե չեմ հասկանում, բայց ասեմ որ կանաչ իսկապես հանգստացնում է։ Լուրջ ես ասում։ Լուրջ եմ, ամենայն լրջությամբ եմ ասում, ըռնամ։ Կարմիրը եւս հանգստացնում է, ես էլ եմ ամենայն լրջությամբ ասում։ Դե տեսնենք։ Ինչը։ Մարդիկ փորձեն մեզ զանգան եւ կասեն մեկը կասի թե կարմիրներ, չի ազգուցե մեկին կարմիրը հանգստացնի, գուցե կապուտը մեկին։
Այո։ Կապույտը մեկին։ Հիմա ժամանակն է, որպես ես եւ Էդգարը ձեզ ասենք հաջողություն, շնորհակալություն, եթե այս մի քանի ժամ անց եք կասնում հենց բաց սենյակից ներս, ձեզ համար սիրով մենք աշխատում ենք, իհարկե ներկայացնում հետաքրքիր ինֆորմացիա, ինչու ոչ։ Ինձ ցույց է հետաքրքրեց երևի թե։ Այո, քեզ նայելիս կրոպնի պլանով քեզ նայելիս նույնպես մարդիկ հանգստանում են, որովհետեւ կարմիր նուր կակոֆոնի վրա, ասեմ ռեժիսորը եթե քսի կտես։ Կապույտ գույնն այն մի օր։ Կարմիր, կարմիր, կարմիր։ Կարմիր գույն կա ինձ վրա։ Քո դիմաց նուրը, կարմիր նուրը։ Հա, դու գոս այսպես փոխեմ, որ հանգստություն բերի։ Եվ այսպես հանգստանալով էլ ավարտում ենք այսօրվա մեր եթերը, սիրելի հեռուստատողներ, բայց դուք մնացեք Fortuna-ի եթերում եւ կհանդիպենք վաղը։ Իհարկե մենք չենք լինի տեղավարում, բայց կգնան մեր գործընկերները։ Այո։ Եթերում բաց սենյակներ, հաջողություն։